Գյումրիում տարեցներին ծեցի ենթարկելու դեպքով կան ձերբակալվածներ, որոնցից մեկը ԱԺ պատգամավոր Գեղամ Մանուկյանի որդին է։ Գյումրիում նախորդ օրը դիմադրություն շարժման ցուցարարների կողմից տարեց տղամարդկանց դաժան ծեցի առիթով հարուցված քրեական գործի շրջանակներում ձերբակալվել է 2 անձ։ Այս մասին հայկական ժամանակին փոխանցեցին ՀՀ քնչական կոմիտեից։ Նշենք, որ մեր տեղեկություններով ձերբակալվածներից մեկը ՀՀ ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանի որդին է, Տարոն Մանուկյանը, մյուս անձը ընդդիմադիր ակտիվիստ Գոր Սարգսյանն է։ Վերջիններից մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 258-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով խուլիգանությունը, որը կատարվել է մի խումբ անձանց կամ կազմակերպված խմբի կողմից։ Հիշեցնենք, որ 3 համացանցում տեսանյութ էր հայտնվել, որտեղ մի խումբ երիտասարդներ ծեցում էին մի քանի այլ տղամարդկանց, դատելով տեսանյութում առկա կադրերից, բռնության ենթարկվող անձիկ տարեցներ են եղել դեպքը տեղի էր ունեցել այն ժամանակ, երբ ընդդիմադիր ուժերը ավտոերթով գնացել են Գյումրի այնտեղ հանրահավաք իրականացնելու։ Դիմադրություն շարժման ավտոերթի մասնակիցների կողմից Գյումրիում տղամարդկանց ծեցի ենթարկելու դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել։ Ավելի ուշ ՀՀ քնչական կոմիտեն տեղեկացրել էր, որ նախաքննության ընթացքում պարզվել է վերոնշյալ երիտասարդների հանցավոր արարքներից տուժած տղամարդկանց ինքնությունը, որոնք 74, 56, 72 և 84 տարեկան քաղաքացիներ են։